աշտարակի մասին առաջին հիշատակումները սկսում են 9-րդ դարից։ Նախկինում եղել է մեծ հայքի Արարատ-Այրարատ աշխարհի Արագածոտն գավառի կազմի մեջ։ Անվան հետ կապված ծագումնաբանությունը կապվում է Իշտար ասորական սիրո եւ պատխաբերության աստվածուհու Աշտար Արտահայտչաձևի հետ։ Աշտարակը Երևանից հեռու է ընդամենը 13 կիլոմետր։ Մտնում է այժմ Արագածոտնի մարզի կազմի մեջ, մարզկենտրոնն է եւ քաղաք է հրճակվել 1963 թվականին։ Աշտարակի ամենակոլորիտային թաղամասերից է Բերթա թաղը, որը հայտնի է իր 3 եկեղեցիներով եւ իհարկե Պրոշյանի տուն թանգարանով։ Բերթա թաղը ունեցել է Փարիզ, մի կողմ եղել է Փարիզ, մյուս մասը Զորի կողմն է արդեն եղել, Բերթի խորհուրդ է ունեցել։ Ըստ էության Բերթա թաղը եղել է հենց բուն աշտարակի սկզբանը։ Բայց հետո երբ որ բնակչությունը այդտեղից արդեն տարածվել այլ տեղերում են տներ կառուցել, դա դարձել է առանձին թաղամաս։ Թանգարանը, որտեղ ես արդեն աշխատում եմ 10 տարի, 1948 թվականին է հիմնադրվել գրողի հայրական տան տեղում։ Թանգարանը հայտնի է իր պատշգամբներով, թոնատնով, մառանով, իր էթնոգրաֆիկ ցուցանմուշներով։ Գրող, թարգմանիչ, ուսուցիչ, թատերական գործիչ, լուսանկարիչ, այս բոլորը Պերճ Պրոշյանի մասին է։ Կխոսեմ թանգարանի ամենախորթավոր անկյուններից մեկի մասին՝ Գետնուղու, որը ելք է ունեցել դեպի ձոր եւ նաեւ որպես թաքստոց է ծառայել։ Այժմ իհարկե ամբողջը փակված է։ Իմ հետևում աշտարակի ամենահին եկեղեցին է Տիրանավորը, 5-րդ դար, եկեղեցուց առաջ նախաքրիստոնեական ժամանակներում այստեղ վիշապապաշտության տաճար է եղել, սակայն ինչպես բոլոր հեթանոսական տաճարները դա էլ են քանդել եւ դրա տեղում կառուցել են եկեղեցին։ Եկեղեցին ավիրված է եկեղեցու միայն տանիքը, որը ավիրվել է 19-րդ դարում երկրաշարժից։ Բերթա թաղը աշտարակի ամենաբանուկ եւ ճանաչված հատվածներից է եւ հենց այստեղ է բոլոր զբոսաշրջիկների այցելուների կանգառը, որոնք անպայման այցելում են եկեղեցիներ։ Այստեղ իրականացում ենք միջոցառումներ։ Մեր թանգարանը հենց մի քանի տարի առաջ այստեղ կազմակերպել է Վարդավառի տոնակատարություն։ Սկսել ենք եկեղեցուց եւ արդեն շարունակել ենք թանգարանում։ Եկեղեցու ներսում շատ խորհրդավոր միստիկ լռություն է։ Ինձ եւ ինձ նման շատերը հաճախ են գալիս այստեղ մտքերի հետ միայնակ մնալու, խորհելու համար։
Հիմա գտնվում ենք Սպիտակավոր եկեղեցում, 13-րդ դարի կառույց է։ Եկեղեցին, ինչպես տեսնում եք, չի գործում։ Ունեցել է երկու մուտք՝ արևմտյան եւ հարավային, եւ մուտքերից մեկը դուրս է գալիս ուղիղ ձորի եզերքին, եւ Երևան Շազիզը այդ միշտ այդպես ասել է, զարմանում եմ այն մարդկանց, այն ուխտավորների համարձակության վրա, ովքեր եկեղեցի ելումուտ են անում, որովհետեւ մի փոքր նեղլիկ ճանապարհ է ընդամենը բաժանում ձորից։ Եկեղեցին կառուցված է դեղնած իրանավուն տուֆից, ինչպես տեսաք, ծիրանավորը ավելի սպիտակույնի է, իսկ սպիտակավորը ավելի ծիրանագույն, այսինքն տարբեր են գույները, եւ դա մենք հաճախ նաեւ հուշում ենք տալիս այցելուներին աշտարակ, թե ինչպես տարբեր են եկեղեցիները, քանի որ այդ հարցը հաճախ է առաջանում։ Սպիտակավոր եկեղեցին ավիրվել է 17-րդ դարի երկրաշարժից, քանդվել է միայն տանիքը։ Այս երեք եկեղեցիների եւ ձորի մյուս ափին գտնվող Սուրբ Սարգիս եկեղեցու հետ կապված հետաքրքիր լեգենդ կա։ Երեք քույրեր են եղել աշտարակում, ովքեր սիրել են Սարգիս անունով մի երիտասարդի։ Միմյանցից թաքուն են սիրել։ Հետո մի օր ավակ եւ միջնեկ քույրերը սրտները բացում են իրար առջև եւ իմանում են, որ սիրում են այդ տղային, որոշում են հագնել կարմիր եւ ծիրանագույն զգեստներ եւ նետել իրենց ձորից սեփական երջանկությունը փոքր քրոջը նվիրաբերելու համար։ Հետո փոքր քույրը իմանում է այս դժբախտ դեպքի մասին, հետևում է քույրերի օրինակին, հագնում է սպիտակ գույնի զգեստ եւ իրեն էլի նետում է ձորից։ Սարգիս այդ դեպքից հետո երթվում է, որ այլևս ոչ մի աղջկա չի սիրելու, եւ գնում է դառնում է ճգնավոր։ Եվ ինչպես տեսնում եք, այս երեք եկեղեցիները իրար մոտ են, իսկ Սարգիսը մի փոքր ավելի հեռու է գտնվում որպես ճգնավոր եկեղեցի։ Հիմա կպատմեմ ձեզ Կարմրավորի թաղի եւ Կարմրավոր եկեղեցու մասին։ Կարմրավորի թաղը ունեցել է 1, 2, 3 նեղլիկ փողոցներ, հիմնականում ձորակարերով կառուցված տներ, մեկ հարկանի։ Բացառություն են կազմել ներսես աշտարակեցու եւ Սմբատ Շահազիզի տները, որոնք եղել են երկհարկանի եւ պատշգամբով։ Միմյանց հարևանությամբ ապրել են Պերշպրոշյանը, ներսես աշտարակեցին եւ Սմբատ Շահազիզը։ Կարմրավորի թաղը իր անունը ստացել է իհարկե եկեղեցուց։ Իմ հետևում գտնվում է Կարմրավոր եկեղեցին, որը 7-րդ դարի կառույց է։ Միակն է ամբողջ Հայաստանում, որ ունի 7-րդ դարի կղմին դրե տանիք։ Եկեղեցին կանգուն է, այժմ էլ աշտարակի ակտիվ գործուն եկեղեցիներից մեկն է։ Բաքում եկեղեցու գտնվում են տապանաքարեր, խաչքարեր, ինչպես նաև եկեղեցու Բաքում է թաղված հայ բանաստեղծ Գևորգ Էմինը։ Այն հատվածը, որտեղ որ գտնվում ենք, այսինքն Կարմրավորի թաղը եւ Բերթա թաղը, Մարիանեի թաղը, այդ բոլորը աշտարակի բնիկ աշտարակցիների թաղամասերն են, այսինքն բուն աշտարակը այստեղ է եղել։ Ձորի մյուս ափը մենք անվանում ենք Ձախ ափ, որտեղ եւ հիմնականում գտնվում են, ապրում են եկվորներ։ Դրանք բնիկ աշտարակցիներ չեն, բայց պետք է նշեմ նաեւ, որ այն հատվածը ավելի ակտիվ է։ Այնտեղ է գտնվում աշտարակի ավակ դպրոցը, Գեղարվեստի դպրոցը, հիմնական մեծ շուկան։ Աշտարակի փողոցներով քայլելիս անպայման կնկատեք բազմաթիվ ընկուզենիներ կամ պոպոքի ծառեր, ինչպես մենք ենք սիրում ասել, դա մեր այցեքարտերից մեկն է։ Այդ ընկույզի առատությունից էլ մենք անպայման պատրաստում ենք ամեն տարի, հենց այս ժամանակ աշնանը պատրաստում ենք մեր հայտնի շուջուխը։ Գործընթացը սկսվում է ընկույզը շարելով, հետո արդեն թաթախում ենք շփոթի մեջ։ Սա ընդունված է եղել թե նախկինում, թե հիմա։ Ավանդույթ է եղել նաև բացի թաթախելը անպայման շատ պատրաստել այդ շփոթից, որպեսզի բաժին հանեինք դերկիցներին, բարեկամներին։
Ընկույզը ամենահամեղը աշտարակում է եւ պատահական չէ, որ հիմա էլ ինչքան որ այցելուներ լինում են աշտարակում, անպայման ցանկանում են գնել հենց աշտարակի պոպոկ։ Այդպիսի հայտնի երգ էլ կա, համայակի սապոկը, աշտարակի պոպոկը, որով է հայտնի է մեր աշտարակը։ Եթե ժամանակակից մարդուն հարցնես աշտարակի ձորի մասին, առաջինը բոլորը կնշեն ռեստորանային համալիրները, օրեցօր աճող հյուրատները, հյուրանոցները։ Ես կշրջանցեմ այդ բոլոր ժամանակակից վայրկները եւ ձեզ կպատմեմ աշտարակի հին բաղնիքի մասին։ Կարոնակ է, բայց առաջին հասարակական բաղնիք աշտարակում 20-րդ դարում է կառուցվել, 1900-ական թվականներին։ Հիմնադիրը տերը եղել է աշտարակցի Աշակ Զաքարյանը, ում անվանել են Զաքոյենց Աշակ եւ Զաքոյենց Բաղնիկ։ Ընդհանրապես աշտարակցիները սիրում են այդպես ասել, այնց տուն, այնց ինչ որ կառույց այդպես անվանակոչել։ Բաղնիկը ունեցել է առանձնասենյակներ եւ ընդհանուր սենյակներ։ Այդ նույն Աշակ Զաքարյանը ասում են, որ ինչքան իր այգում Բաքում ծառուճուղ եղել, բոլորը հավաքել բերել է, որպեսզի Բաղնիկը տակացնի եւ մի օր վերջացել են պաշարները։ Նրան օգնել են գյուղացիները, բայց այդ գյուղացիներից մեկը ճուզողություն է արել եւ լուր է տարածել, թե ցերեկները թաքուն, իսկ երեկոները ափաշկարա, այսինքն բացի բաց, այստեղ լողանում են սատանաներ, սա սատանաների բաղնիկ է։ Եվ այդ լուրը տարածվում է իհարկե, հարուստները սկսում են այլևս չգալ բաղնիկ եւ դա դառնում է աղքատների բաղնիկ։ Բայց այս ամենը իհարկե ընդամենը լեգենդ է եւ բաղնիկ կարող են գալ իրենց թույլ տալ միայն հարուստները։ Այս թաղամասում, այս հին թաղերում աշտարակի շատ կնկատեք գեղեցիկ փայտյա պատշգամբներ, որոնք առանձնանում են իրենց ճարտարապետությամբ, դա շատ բնորոշ է եղել աշտարակի հին թաղերին։ Աշտարակի պարտադիր այցելվող այս վայրերից մեկում եմ գտնվում, աշտարակի հին քարե կամուրջը, 17-րդ դարի կամուրջը, կառուցել է Մոծակենց Գրիգորը, Խոջա Գրիգորը։ Կամուրջը երակամար է, ինչպես տեսնում եք, եւ մի էլի շատ հետաքրքիր լեգենդ կա կապված կամուրջի հետ։ Քանի որ ինչպես տեսնում եք, կամուրջի հիմքը դրվել է գետի մեջ եւ գետի հունը անընդհատ քանդել է կառուցելիս, գյուղի ծերերը խորհուրդ են տվել շինարարներին, որ գետի կամուրջի հիմքը այլ տեղից դնեն եւ պատաշարի մեջ դնեն կենթանի որ պաղչիկ։ Գյուղացիները հավաքվում են, գտնում են այդ որ պաղչկան, գնում են նրան իր խորթ մորից, դնում են պատաշարի մեջ, շարում են եւ ասում են, որ դրանից հետո կամուրջը այլևս չի քանդվում։ Աշտարակի կամրջի հենց ուղիղ ետևում գտնվում է աշտարակի հին ջրաղացը, Մուխսոնց ջրաղացը, որը հիմա իհարկե չի գործում, բայց շենքը կանգուն է։ Ջրաղացը ունեցել է 6 ալրաղաց եւ 1 ջրաղացպանի սենյակ, 6 աչք, այսպես ասած, եւ այդ աչքերի քանակությունը խոսել է տիրոջ կարողության հարստության մասին։ Ջրաղացից դեպի ձոր են նայում մեծ պատուհաններ, իսկ կղմին դրե տանիքը արդեն վերջին տարիների վերանորոգման արդյունք է։ Աշտարակի ձորում աճում է ջրկոտեմը, որը ըստ էության նույն կոտեմ կանաչին է, ուղղակի ավելի վայրի եւ կծու։ Ավանդույթ է եղել տղամարդիկ գարնան սկզբին գարնան բերանին, այսպես ասած, հավաքվել են, եկել են ձոր, քաղել են ջրկոտեմը եւ հենց տեղում դրել են լավաշի մեջ եւ կերել։
Հիմա էլ իհարկե այդ ավանդույթը պահպանվել է, տղամարդիկ հաճախ են գալիս մեր ձորը ջրկոտեմի, ինչպես նաև աշտարակում այս հատվածում, չգիտեմ, շատ են տաղավարները, որտեղ կարող են մարդիկ գալ, տաղավար վերցնել եւ նստել կամ առանց տաղավարի, պարզապես հիանալ Քասաղ գետի գեղեցկությամբ, հանգստությամբ։ Աշտարակը այն վայրն է, որտեղ ես արարում եմ, աշխատում եմ, շատ սիրում եմ իմ հարազատ բնակավայրը։ Պրոշյանը մի այդպիսի խոսք է ունեցել, ասում է՝ «Դողացնում ես, արի աշտարակ լավացիր»։ Այսինքն նա հավատում էր, որ եթե մարդը հիվանդ է, աշտարակում անպայման լավանում է։ Ես նույնպես հավատում եմ այդ մտքին, եւ շատ սիրում եմ իմ հարազատ քաղաքը։